այդ ոնց էր ստացվում, որ մի սրիկայի ցուցմունքով Անի Հովհաննիսյանին, լրագրողին հետապնդման ենթարկեցին ձեզ, հա, բանտարկեցին, ուղղակի մի հոգու ցուցմունքով, չէ, սուտ։ Այո։ Բայց այդ սորոսականները մնացածը դրսում իրենց համար ինչ ուզում, ինչ գործունեություն ուզում ծավալում էին։ Դե հիմա օրինակ, երբ որ այդ իշխանություններին հարց ենք տալիս, ասում են մենք չգիտեինք։ Մենք չգիտեինք Անի Հովհաննիսյանի դեպքի մասին, մենք չէինք, մեզ տարբեր բաներ էին ասում, ամբողջ օրը ցույց էին տալիս լուրերը այդ մասին, բայց տեղյակ չէին։ Չէ, չէ, սա ուղղակի ծիծաղելի է։ Վստահաբար դու եւ ես դրան չենք հավատում։ Այդ 6-րդ շարասյունը ունեցել է անուններ, ազգանուններ, դեմքեր, եթե մարդկանց կենսագրությունները նայեք, կհասկանաք ով որտեղից է եկել, ով կոպիտ ասած այդ 6-րդ շարասյան ներկայացուցիչների մեծ մասը Ֆլեչերի հետ դպրոցում է սովորել։ Թող բացեն մարդկանց կենսագրությունները նայեն, ով է այնտեղ սովորել,